Parevçesireyle haynena gitsiner. Haçurt nütüs. Hayeren de zvi harçevne. Hayeren kılhavor lezvi yergu harçevne. Mega. Yergu yitune. Aysinkin hayeren lezun yergu cihune. Areve la hayeren. Arem da hayeren. Yekrortu uvakrutune. Tasagan, mesrobyan, avantagan ugakrutyunu yev aperanagan shinzu ugakrutyunu aperyan ir ugakrutyunu vertsutsats ve aremda hayere hayere bolsa hayere hayr hugasin jigyan krikor odyan yevya demirci başyan minas çeraz Rafael Rusinyan Ason Kirkra daradıkat sen 1950 1855 Keraganutyan yev Ugakurtyan veraperyal At darere vor aperyan mtsutsate 1922-in arten koyutyun uneyin 1855-in Bolso Badar Yarkaranı Hagaragadze yev at keraganutyan kirkere ayreldvadze veratsneldvadze ador vra Viennayi Mkhitaryan en hayrsen Aydunyan arantsin arants hamajogovi Hayeren aremi daha keraganutyunu garkavoradze, tasavoradze, hıgadze, makrakordadze yev 1866-in aşkharap, nor aşkharapari keraganutyan kirkralara geldivadze modarbez yerguar hissun eçnots vor minçev aysor ador vrahim nivadze aremi daha yerene. Հիմա գացքնակ, թե ապեղյանու ուրդեղ են առած է։ Հերջը, ապեղյանի ուղակրությունը չունտունեցան ոչ Իսահակյան, ոչ Աճարյանը, ոչ Թումանյանը, ոչ այլ կրակետներ։ Եվ դեցան, որ հակին սխալներ գա, Բան տասական ուղագրությունեն 15 օրենքներ դարբեր էին, վերջը։ Ապեղյանի աշակերտը, Կուրքեն, հիմա միտքս կուկը, հա Կուրքեն Սևակ, բարեփոխված ուղագրության քիրքը դարագեց, այսինքն փոխել տվավ, Հինք օրենքներ անեցին հիմա տասական ուղագրության եւ ապեղնական, այսինքն հայաստանյան ուղագրության դարբերություն 10 օրենքներ է։ 10 օրենք։ Երկու շաբթումից կարելի է սովորել։ Բայց ակին համաժողովները ղան 1950-ին ի վեր հայաստանի մեջ, որբեսի միացվին երկու ջյուղերը, Եթե տասական ուղագրությունը հաստատվի Հայաստանի մեջ Ակադեմիոն կամ Գաջարի դնորենները Չահուկյան, Ասինչյան, Անիչյան հակարագեցան Քոչարյան Նինա Լամոզեցին, որ Հայաստանի հայերենը լեզվական հարցեր չունի։ Այդպես փակեցին։ Հիմա մենք հիմնական օրին ես եմ պրոֆեսոր Արդեմ Սարգսյանը, մոտավորապես 10 տարի է ավելի, գսեմ 1953-ին ի վեր գմդածեի, վերջը Փարիզի մեջ Հիլդա Գալֆայանը գա, դիուղագրության վերաբերյալ էր, և վերջը գա բանը Հայաստանի արտակարտած Արմեն Միքայելյանը, որ ունի 15 տարի առաջ նամակ թղթակցած է,
Ուրեմն նույն մտանությունը ունենալով ուզեց գազմեցինք հանցնախումբը, հայակետներում հանցնախումբը, Հայաստանեն, Բերուտեն, Փարիզեն, Վենետիկեն և Լոս Անջելեսը։ Ուզեցի, որ աս նախաձեռնությունը ըլլա Հրաչյարի Աջարյանի լեզվի հիմնարգի դեց շուտյան գոմ է։ Համաժողովորին հանդիպեցանք երկու անգամ, ասին, որ մենք համաձայն ենք մնանք ուղղակրության փոփոխության, որ Հայաստանի մեջ հաստատվի, և ոչ թե քերականության, այսինքն երկու ճյուղերու միասնականություն։ Հակարարեցա, ասի, եթե վերք ունիս, ամբողջ օմիմիտ բուժես, կամ միսատ բուժելը ամբողջական բուժել չէ։ Ուրեմն 8 ամիսի վեր աշխատեցանք հերավարգելով, հարցերը լուծեցինք, հիմա ամբողջացուցած ենք, և վերջին հղգումները, կանոնավորումները, գաղափարները բիդելա, և քիրքը հրադարակենք միասնական աշխարհապար քրական հայերենի, համաժողովի ունենանք Հայաստանի մեջ, թերությունները, քննադատությունները, իրենց խորհուրդները, թելադրությունները, ով որ գա համաժողովին կներկայացնի, կքննեն մեր համաժողովի անդամները, և վերջնական ցեմը կուտանք։ Իհարկե, համաժողովին պիտի հրավիրենք նաև գրթության և գիտության նախարարությունը, իրենց քիրքը կներկայացնենք նախարարության, եթե ընդունեցան, պաշտոնական կդառնա, պետական օրեն կընդունվի, որ բոլոր հայության հայերեն լեզուն պիտի լա միասնական քրական, միասնական աշխարհապար քրական հայերենը։ Ասով չեն գսեր, որ արևել հայերենը կամ արևմտյան հայերենը պիտի վերանա, չէ, գրնա շարունակել, խոսակցականն էլ գրնա շարունակել, որոշ մակրատ գործումով, բայց պետության գրասենյակներու մեջ, դպրոցներու մեջ պիտի լա և գործադրվի միասնական աշխարհապար քրական հայերենը բոլոր հայերու համար։ Երկրորդը փառավաշարը, Հայաստանի մեջ գործածված հայերենի մեջ վարագում գա օդար բարերու, համաճարակ կնամսեն։ Ես հաշված եմ, 4 բարարաններում մեջ 1-1 բարերը և նայած հայերենն են կամ օդար են, ուրեմն նայած եմ Մալխասյանի, Աղայանի, Ակադեմիո Կարահադոր Փարարանը և երկհադոր Հովանես Փարսեղյանի ուղղակրական ուղղախոսական տերմինական Փարարանը։ Նվազագույն թիվը որ գա Ակադեմիո Փարարանի մեջ է 8465 չափ, արևելագույնը գա Հովհաննես Փարսեղյանի ուղղակրական ուղղախոսական տերմինաբանական փառարանի մեջ, որ է 29640 անհարգի օդար փարեր, այսինքն անհարգի գսեմ, որովհետև հայերեն փարերը ունինք, բայց իրենք գործածած են օդար փարեր։ Օրինակ մտամ, պրոցես գործընթաց, նորմալ բնականոն, օբյեկտիվ արարագայական, սուբյեկտիվ ենթագայական, ինֆորմացիա դեղեցություն, սենսացիա ըսկացողություն և այն։ Աս բարերը հիմա տարածված է դպրոցներու մեջ, պետական կառույցներու մեջ, նախարարություններու մեջ, քանի անգամ քննադատած են
վարչապետին, Փաշինյանին։ Ամեն ելույթին 5-ին 15-ը դոդարբարեր գործած էր։ Հիմա քիչ մը բացած է։ Բա չի մակրակործեր։ Չուզեր մակրակործել։ Հակասկային չէ, այո, հակասկային է։ Հիմա մենք ինչ ունենք։ 2017-ին, եթե չեմ սխալի, Պրոֆեսոր Սարգսյանի հետ փոքր պարարանում կազմեցինք հաջախագի գործածվող օդար բարերու հայերեն համարժեքները։ Այսինքն անհարգի օդար բարեր։ Եվ ծախսը ես տրի, 5,000 Լոս Անջելեսի մեջ հրադարակեցինք, պաշխեցինք բոլորին։ Վերջը մտածեցի Հայաստանի դպրոցներու բարձրակույն դասարաններու պաշխել։ Հիմա մոտավորապես 120 դպրոցի Հայաստանի մեջ պաշխած ենք, 200,000-ի չափ պարանաններ։ Նպատակ ինչ է, որ աշակերտը դպրոցի կրասինյակեն սորվի, որ ատոդար պարե, որ կործածի հայրեն չէ։ Հայերենասիրություն մեջ ներածվի։ Պետությունը չի կատարեր ադի։ Գրթության և գիտության նախարարությունը չի կատարեր ադի։ Իրենք պիտին էին։ Հրանուշ Հակոբյանը, որ Սպիրկի նախարարուհի էր, ասաց միտքը առաջարկեց, ես ասա շատ լավ, ասի ծախսի ես հանձնարկեմ, տպագրեցինք Հայաստանի մեջը, բայց վարչակարգը փոխվեցավ։ Նոր վարչակարգը եկավ, առաջարկեցին գրեն, ասին 25 օրինակ գառնենք, վերջը գորոշեն, 25 օրինակ արին դարին, թերմիտ որոշեն։ Ուրիշ բարձր պաշտոնյայի հետ, որ Սպուրքի հետ Գաբոնի հատոր ալ առաջարկեցի, սավ դասական ուղափրությամբ գրված է, չեն քննադարձվել Հայաստանի մեջ։ Գրնակ երևակայել։ Դասական ուղղությունը Հայաստանի մեջ չէ ընդունված պետականորեն կամ ըստ ադ պետական բարձր պաշտոնյայի։ Նման մտածելակերպեր պետք է վերացվին։ Ուրեմ, գուզենք լեզուն մակրակործեն, հայերեն ուղղությունն ալ դասական ուղղության վերացեն, և երկու ճյուղերը միասնական դարձնել։ Մենք ունենք ապա հողային պահանջներ։ Հայությունը ենթարկված է ցեղասպանության Թուրքիո և Ադրբեջանի կողմէ։ Բռնագրված են մեր հողերը, դուները, գարուցները, գործարանները, զարդեղենները հափշտակած են, տրամադուներու մեջ եղած գումարներուն դեր դարձած են, բացի 1.2 միլիոն հոգի քազանապար մորթած, քլխադած, խեղտամած մեռած, գանայք բռնապարած, աղջիկներուն հրապարակներու մեջ դասը ոսկիով ձախած։ Ուրեմն մենք ունենք ազգային բանջարդություն, ադ է, որ պիտի հետապնդենք, ադոր աման համաժողով պիտի ունենք Երևանի մեջ գալաբրիլին։ Հաջորդը համահայկական պետականություն, ինչ ասել է, ծնունդով հավը հայ է, ան որուն հայրը կամ մայրը հայ է, ծնածորեն պետք է դառնա ինքնաբերաբար Հայաստանի քաղաքացի։ Հայաստանի քաղաքացին հիմա գլա 10-11 միլիոն։ Եվ իրավունք պետք է ունենա համահավասար Հայաստան ծնած երեխայի։ Բարդավորությունն ալ նույնպես զինվորական և այլն և այլն։ Եվ անոնք որը Սփյուռքի մեջ գաբրին, որոշ անվանական դարեկան դուրք վճարել։
Եվ քվարգեն ու ընդրվի։ Ասպիդիլլա հայասանի աբական։ Չեմ սեր 10 տարի եկա։ Մենք 2 տարի են ասվարճակարգը որ փոխվի, պետք է փոխվի։ Հայաստանի ժամանակատրություն ամբես պիտի լավ որ բոլոր հայերը հավասար են։ Ձնաձնան Ղարաբաղ, ձնաձնան Թուրքմենիստան, ձնաձնան Աֆրիկա, Ամերիկա, ինչ կհնդ կա Չին, կամ Երևան։ Ադե, հայուն աբական ադիգայ։ Եվ վերջը, ամենեն կարևորը, ռազմա արդյունապերական գետրոն պիտի դառնա Հայաստան։ Աս վարչագարկը չուզեր, աս վարչագարկը գցե, պետական օրեն մենք նման կարուսներ չենք ուզեր։ Գցե կացեք դուք ձեր գումարով, մետ եղած ռազմական գործիքները արդատրեցեք, գուկան գնայինք, եթե համնեցանք, փորձարկություն գնենք, անադեն գաբը սպրենք։ Բայց վեր գուտանք։ Փոքր երկրի համար աչե ուղին, ճիշտ ճամփան։ Բեդությունը պետք է մեծ գումար հողադարածք դրամատրե, որպեսզի ըսպյուրքեն քան մարդիկ, քիդնականները, ծերներեցները, հնարամիտները, Եվ ստեղծեն արդիական բարձրակում որակի զենքեր կամ այլ սարքեր։ Այդ պիտի լա Հայաստանը։ Եվ մենք այդ ուղությամբ կաշխատինք։ Պիտի հասնինք արդյունաբերության Հայաստանի մեջ, եթե ասպետությունը ուզե կամ չուզե, որովհետև մենք հայերս իրավազրկված ենք Թուրքիո և Ադրբեջանի կողմէ։ Եվ մենք պահանջադիր պիտի լինենք ադոր։ Առաջին պահանջադիրությունը պիտի լինի Ուինստոնյան իրավարար վճիրը տանին միջազգային դատարան։ Եվ պահանջել, որ Հայաստանի հողատարածքը 162,000 քառակուսի կիլոմետր է։ Ադի մեզի դրված է ասկայիլի գայի գողմէ։ Աս վարճագարկը չուզեր, վարճագարկը պետք է հերացվի։ Ադրբեջանը չուզեր, ռազմ արդյունաբերական գերբով ամբիսի սարքեր բիչնենք, որ ինքը աղաչ է։ Ադ պիտի լա հայուն երանգարը։ Հաջորդ 5 տարի բա մեջ ադ կետին պետք է հասնինք, որ Հայաստանը լա 162,000, եթե չեղավ 162,000, պիտի լա 104, առավել 30, 134,000, մնացած արևելյան հողատարածքի մասինալ կմտածենք, թե Ադրբեջանի հետ ինչ հաշիվներ պիտինենք, բարդատրենք, ներքին գերբով կայքայենք, Ադրբեջանի բնակչության գեսեն ավելին հայկական ձիներ ունի։ Ադ գետի վրա պետք է հայ քիդնականներ ուսումնասիրություն ունեն և փաստարկեն։ Գարձեմ բավական ամփոփումների մնացած մասն ալ հաջորդաբար կշարունակեմ։ Եվ որոշ նոր նյութեր կան, որ բոլոր հայերիս համար կարևոր է։ Մաղթեմ ձեզի ամենեն կարևոր առողջություն։ Եղեք անգեղց, իսկական հայ ասկացեր, հայրենանվեր և հայրենադիրություն ընող սերունդ պատրաստեցեք։ Աս խոսքերով գավարդեմ, ցտեսություն, կտեսնենք հաջորդ անգամ։